Barb des Söli Harina Gisner, Barb des Kuyur Yak Barmir. İşbes yev khostatsvelay. Այսօր ես սկսել եմ պատասխանել եկած հարցերին, բայց այսօր հաստորեն մենք ամբողջ մեր զրույցը կնվիրենք մեկ հարցի, որը մի քանի մարդկանց կողմից արդեն եկել է. Խոսքը վերաբերվում է Սումգայիթյան ջարդերին, դրանց պատճառները, անցկացված մեխանիզմները և ինչու մենք այդպես էլ այդ դարը, ուրեմն իրադարձություններից եզրակացություններ չենք անում. Իրականում խոսքը շատ կարևոր է, նույնիսկ կարող է հնչել տարօրինակ անհնարին, եթե ասեմ, որ մինչև այժմ նույնիսկ մենք 19-րդ դարի վերջերին, այսպես կոչված զուլումի տարիների և 20-րդ դարի սկզբին մեծ եղերմի, ուրեմն իրադարձությունները լուրջ քննարկման չենք ենթարկել և որքան էլ տգեղ է ասելը, վայ վույ լացից այն կողմ չենք անցել. Իսկ այնտեղ ուսումնասիրելու շատ բաներ կա և փաստորեն ամբողջը մենք կփորձենք այսօր քննել մեր հնարավորությունների սահմանին։ Ուրեմն ասեմ ձեզ, այժմ մեր ձեռքին կա մի շատ կարևոր փաստաթուղթ, որը կոչվում է Կրավավի Դինի Կավկազը։ Ինչ է դա, ուրեմն 1907 թվականին Ցարական Ռուսաստանի երկրորդ դուման քննել է այսպես կոչված հայ-թաթարական ընդհարումները, ավելի կոնկրետ Ցարական Ռուսաստանի կողմից այդ ժամանակ Կովկասյան թաթարների ազերիների ձեռքով կազմակերպված հայկական ջարդերը, որը հատկապես կարևոր է նրանով, որ կարող է բանալի դառնալ հասկանալու համար դրանից առաջ 1890-ական թվականների իմ նշած Համիդյան ջարդերը, զոլումի տարիները, դրանից հետո Ռուսաստանում կազմակերպված գենոցիդը եղերն հայերի նկատմամբ շարունակական, դրանից հետո Ադանայի ջարդերը, դրանից հետո մեծ եղերնը, դրանից հետո խորթային միության կողմից կազմակերպված իրական գենոցիդը, որի ժամանակ տասնյակ հազարավոր հայեր սպանվեցին, հայ ամբողջ մտավորականությունը գլխատվեց, հայ զինվորականությունը գլխատվեց, դրանից հետո, եթե շարունակեն իրականում Գերմանիայի հետ պատերազմից օգտվելով խորթային միության կազմակերպված գենոցիդը, երբ 600 000 հայ զինվորներից 330 000-ը սպանվեցին և նույնիսկ եթե վերցնենք Բելարուսիա, Ուկրաինա, որոնք գերմանական զորքերի կողմից գրավել էին, բնակության թվականակով հայերը իրենց տված զոհերիով առաջին տեղում են գտնվում և ոչ ոք չի կարող ինձ համոզել, որ այդ բոլորը պատահականության արդյունք էր։ Դրանից հետո 1949 թվականի հայ բնակության աքսորը, որը նորից գենոցիդի մի տեսակ էր և այլն, և այլն, և այլն։ Ինչն է սրա հիմնական պատճառը։ Ուրեմն 20-րդ դարի սկզբներին հայ որոշ մտածողներ իրենց հարց էին տալիս. Ինչն է պատճառը, որ Կովկասում Կովկասյան թաթարները սպանում են ռուս չինովնիկներին, զբաղվում են ճանապարհում ղաչաղությամբ, այսինքն բացայտ ավազակությամբ, չեն ենթարկվում կարգ ու կանոնին, իսկ հայերը, որոնք ամենակարգապան են,
մշտապես ենթարկվում են ազգային ճնշման նաև ջարդերի։ Պատճառն իրականում մեկն է։ Հայաստանը եղել է կա այժմ էլ այն հիմնական արգելքը, որը թույլ չի տալիս գերտերություններին, հանձինս Մեծ Բրիտանիայի, հանձինս Ռուսաստանի վերջնականապես հաստատվել մերձավոր արևելքում և իր վերջնակետին հասցնել այս տարածաշրջանի բնակչության ստրկացումը, առաջին հերթին հոգևոր ստրկացումը, որից հետո նրանց մարմիններն արդեն իրենցն ու իրենցն են։ Հիմա ուրեմն խոսելու եմ ուզում Սումգայիթի մասին։ Առաջին հերթին ես չեմ ուզում պնդել, բայց այն, որ Երևան քաղաքում տեղեր ունենում գոնե 250 հազարանոց ցույցեր և Սումգայիթ կազմակերպելուց առաջ, այսպես ասած, ժողովրդի մեջ հարգանք ունեցող մարդիկ եկան և խաբեցին ժողովրդին ու դուրս քշեցին, տուն ուղարկեցին Թատերական հրապարակից այդ ժողովրդին, այն, որ Սումգայիթյան ջարդերից 1-2 օր առաջ հայկական գյուղերից ուրեմն ազերիները առանց որևէ ուրեմն թշնամանք նկատելու հեռացան և հետո հանգիստ նորից վերադարձան իրենց տները Սումգայիթյան ջարդերից հետո, խոսում է այն մասին, որ ջարդերը սկսելու մասին գիտեին Հայաստանում հաստատ, ուրեմն Հայաստանում բնակվող ազերիները գիտեին, իսկ օպերայի հայապից տուն ուղարկողները ամենայն հավանականությամբ գիտեին։ Սա ուզում եմ ասել առաջին հերթին։ Այսինքն, երբ որ մենք հիմա ցանկանում ենք հասկանալ Հայաստանի Հանրապետության իշխանությունները որքանով էին մասնակից քառորյա պատերազմի հանցագործությանը, դրա հետ նաև պետք է մտածել, որ այդ հանցագործությունը ամենայն հավանականությամբ սկսվել է դեռևս Ղարաբաղյան շարժման ամենա առաջնային սկզբնական փուլերում առաջին իսկ օրերից։ Ուրեմն առաջին հերթին ինչու կազմակերպվեց հենց Սումգայիթ քաղաքում հայկական ջարդերը։ Դրա համար կային մի քանի պատճառներ, որոնք նաև իրենց հետ բերում են մի քանի կարևոր եզրակայություններ։ Առաջին, որ Սումգայիթը բավականին մոտ է Կասպից ծովին և կարելի էր թարգցնել զոհերի մարմինները, ինչպես և արվեց, որից հետո ոչ խորհրդային Հայաստանի, ոչ խորհրդային Միության, ոչ հետագայում Հայաստանի Հանրապետության ղեկավարները ոչ մի փորձ չարեցին, ուրեմն պարզելու, թե որքան է սպանված Սումգայիթ քաղաքում հայեր։ Դրանից հետո էլ ամենակարևորն այն է, որ քաղաքից տեղահանելուց կազմակերպված ձևով բնակչությանը ցրեցին ամբողջ խորհրդային Միության տարածքով մեկ, որպեսզի այլևս մեկը մեկի հետ կապվելով չկարողանային պարզել, թե քանի ամբողջական ընտանիքներ են ոչնչացվել, որոնք չեն կարող ասել, թե որքան են այդ ոչնչացված ընտանիքները։ Սա առաջին հերթին։ Երկրորդ հերթին, Սումգայիթը Բաքու քաղաքին մոտ էր 26 կիլոմետր, որը նշանակում է, որ երբ որ միջ քաղաքային կապը կտրված էր, հեռագիր, հեռախոս և կարող էր նաև այսպես կոչված կառավարական կապը ինչ-որ խաթարվեր, 26 կիլոմետրը բավական էր, որ Բաքվից հնարավոր լիներ կազմակերպել Սումգայիթյան ջարդերը։ Սա երկրորդ կարևորագույն
պատճառն է։ Երրորդ, Սումգայիթը լինելով այսպես կոչված երիտասարդ քաղաք, այնտեղ հայերը չունեին համախմբված բնույթ, ծրված էին ամբողջ քաղաքով մեկ, և հայերի դիմադրություն կազմակերպելը բավականին դժվար էր։ Նաև Սումգայիթը լինելով երիտասարդ քաղաք, հավաքված էր հիմնականում տարբեր շրջանների բնակչության, որոնց մոտ չկար քաղաքային կուլտուրա, նրանք շարունակում էին մնալ անապատի թաթարներ, նաև այնտեղ մեծ տոկոս էին կազմում քրեական տարերը, որոնց հեշտ էր կազմակերպել։ Այս կետերը խոսում է այն մասին, որ տեղը ընտրված էր գերազանց։ Գորբաչովը հայտարարեց, որ 3 ժամ բանակը ուշացավ։ Բանակը ուշացավ 3 օր։ Ուշանալը ճակերտների մեջ։ Երբ կարդում ենք այդ Լենինի անվան գրադարանից հանված Կրավավի Դնի Կավկազը, աչքի զարնում մի շատ կարևոր փաստ։ Պարզվեց, որ Սումգայիթյան ջարդերից առաջ Լենինի անվան գրադարանից, այսինքն խորհրդային միության առաջին գրադարանից, որտեղից գիրք հանելը խստի վարքելվում է, այդ գիրքը դուրս էր բերված, այսինքն դա ամենաբարձր մակարդակով մարդ էր հանել այդ գիրքը, և պարզվեց, որ այդ գրքի մեջ նշվում է 3 օր բարակապակցություն, այսինքն 5 թվականին, երբ թաթարները ռուսական զենքով սկսում են կոտորել հայերին, հայերը 3 օր խուճապի են մատնվում, 4-րդ օրը Նիկոլ Դումանը մի բուռ իր զինակից ընկերներով կարողանում է հետ քշել ու ջարդել թաթարներին, թաթարները խնդրում են զինադադար և հաշտություն են կնքում։ 3 օր նույնը կատարվում է Գանձակ։ 3 օր դա նորից տեղի ունեցել Շուշիում, այսինքն կա 3 օրվա ինչ-որ հայկական սինդրոմ։ Դրանից հետո ես փորձեցի տեսնել, արդյոք այդ 3 օրը գոյություն չունի նաև նախկինում, և պարզվեց, որ զուլումի տարիներին Մալաչիայում 3 օր թուրքերը, քուրդ խուժանը կոտորում էր հայերին, մինչև որ Եղիշե քահանան 3-րդ օրը երեկոյան միավորեց հայերին և քաղաքից դուրս քշեց ջարդարարներին։ Պարզվեց, որ Վանում 3 օր հայերը խուճապի են մատնվել, և ուրեմն դրանից հետո միայն հայկական 3 հուսակցությունները միավորվել են իրար հետ։ Այստեղից հետո արդեն պարզ է դառնում, թե ինչու 3-րդ օրը երեկոյան խորհրդային զորքերը մտան Սումգայիթ։ Ես խոսել եմ մի քանի 100 Սումգայիթից փախածների հետ, և նրանք մի քանի կարևորագույն տեղեկություններ տվեցին, որոնք ուրեմն այժմ շրջանառության մեջ չի դրվում։ Պարզվում է, որ զորքերը ոչ թե 3 ժամ, այլ նույնիսկ 1 րոպե չեն ուշացել, որովհետև փետրվարի 27-ից առաջ արդեն խորհրդային զորքերը մոտեցված են եղել քաղաքին, և փաստորեն փակել են խորհրդային զորքերը, փակել են ճանապարհները դեպի քաղաք մտնող և քաղաքից դուրս գալացող։ Այսինքն այդ զորքերը եկել են աջակցելու, թույլ չտալու, որ ինչ որ ուժեր խոչընդոտեն խուժանին կազմակերպելու իրեն ջարդերը։ Մյուսը մի շատ կարևոր բան կա, ոչ միայն Սումգայիթում, ոչ միայն Բաքվում, ոչ միայն Գանձակում, այլ նաև մեծ Եղեռնի տարիներին։ Ուրեմն բազմաթիվ հայեր պնդում են, որ իրենց հարևան քրդերը, թուրքերը
իրենց փրկել են։ Իհարկե նրանց խոսքին չի կարելի չհավատալ, փաստ է։ Եվ ես հիշում եմ, որ իմ մայրիկի միջոցով ինձ է փոխանցվել իմ պապիկի խոսքերը, երբ ուրեմն Սասունի Գելեգյուզան գյուղից իմ պապը պետք է դուրս գար, ուրեմն ուներ իրենց տան մեջ 74 անչափահաս լրիվ փոքր երեխաներից, ուրեմն 4-ին հնարավոր չէր բերել, որի համար էլ նա գնում է իր մերձավոր սիրելի իրար հետ 100 անգամ հաց կիսած քրդի տուն, տալիս է նրան ամբողջ իր ոսկին և խնդրում, որ իր երեխաներին պահի, եթե իրենք վերադառնան ոսկին, այդ քրդին երեխաներին հետ տա, եթե ոչ, միակ խնդրանքն այն է, որ երեխաներին ասի, որ իրենք Օսենց Խաչոյի տան երեխաներն են։ Եվ պապիկս ասում են, որ տարիքն առած արցունքն աչքերին ասում էր, որ դեռ ինքը գյուղից դուրս չէր եկել, երբ լսում էր իր երեխաների լացի ձայնը, քուրդը նույնիսկ չէր սպասել, որ հայերը մի քանի մետր հեռանային քաղաքից արդեն մորթել էր այդ երեխեքին։ Ուրեմն շատ վաղուց մշակված թուրքական տակտիկա է, ոչ մի թուրք հայի աչքի առաջ չի սպանել իր հարևանի երեխային, կնոջը կամ այդ հարևանին։ Եվ այ Սունգայիտից շատերն ինձ ասում էին, որ հա իրանց հարևանը իջացրեց իրենց տուն, սենց, բայց եղան նաև պատմություններ, որ երբ որևէ մեկը այդ սևորը եղել է մեկ այլ թաղամասում, այնտեղ հանդիպել է իրենց թաղամասի տղաներին, որոնք այդտեղ սպանում էին հայերին։ Այսինքն ձևավորել մի միջավայր, որ եթե վաղը այդ կոտորված հայը գա, իրեն սպանողը անդեմ ինչ-որ անծանոթ մի թուրքա, ինչ-որ մի անծանոթ մարդ, իսկ իր հարևանը լավնա և իրեն փրկել է։ Այս պետք է մենք լավ իմանանք, այսա կոչվում է թուրքական խորամանկություն, վախկոտի խորամանկություն, երբ ասենք հասարակ մի բան ազգին բնութագրելու համար հայը երեխա չի սպանում, հայը գտնում է, որ այդ երեխեն դեռ մեղք չի գործել, երբ որ կմեծանա ու զենքով գգա իր վրա, ինքը այդ դեպքում կսպանի, սա հաղթողի քաջ տղամարդու մտածելակերպ է, ենթագիտակցական։ Իսկ թուրքը գլխանց հենց երեխային ամորթում, որ ասում է, այ որ մեծացավ, ավելի վրեժ խնդիր ալնելու, և սրան դեմը կրվելը լինելու է շատ ավելի դժվար։ Եվս մի կարևոր բան, վերադառնամ մեր ասած երեք թվին, երեք օրվան, պարզում է, որ հենց երրորդ օրվա վերջին հայերը չնացածցինք, որ խիստ ծրված էին, բայց արդեն հայերի մոտ սկսվում էր ինքնա պաշտպանության, ուրեմն քայլեր, մենք ունենք փաստեր, որ ընդհուպ հայերը կարողացել են գրավել ամբողջ ուրեմն պադյեզդը և պաշտպանությունը կազմակերպել հենց պադյեզդի դռան դեմ։ Նույնիսկ սկսել են շենքերից հայլիներով մեկը մեկին լույս գցել, ցույց տալ, որ այստեղ դեռևս կան դիմադրություններ։ Եվ երբ որ երրորդ օրը գիշերը խորհրդային զորքերը մտել են Սունգայիտ, այն թաղամասերում, որտեղ արդեն հայերը կարողացել էին որոշ քանակությամբ դիրքավորվել, մտել են հենց այդ թաղամասերը,
իսկ այն թաղամասերը, որտեղ հայերի պաշտպանության, ինքնապաշտպանության որևէ քայլ չի եղել, չորրորդ օրը նույնպես շարունակվել են ջարդերը։ Սա ուրեմն Սումգայիթյան ջարդի իրականությունը, որը մենք պետք է մեկ առ մեկ հավաքված ներկայացնենք առաջին հերթին հայերին, որ այլևս այսպիսի բան չլինի, որ հայը կարողանա լավ ճանաչել իր իրական թշնամուն, որ ոչ թե դրանք ամբոխ են անկազմակերպ, որ ամեն մի ամբոխային հարցակման ետևում կանգնած են լավ մտածված ծրագրված ուժեր։ Ասեմ, որ Սումգայիթի հետ նույն օրը ազերիները շատ վստահ իրենց վրա փորձեցին նաև ուրեմն գանձակում կազմակերպել հայկական ջարդեր, բայց գանձակում հայերը կարողացան նրանց հետ շպրտել և հասկացան ազերիները, որ համատարած հայերին ոչնչացնել, մաքրել հնարավոր չէ, հատկապես որ այնտեղ կար հոց հայ բնակություն պատմական հայկական հողերի վրա, ինչպիսին ասենք Խանլար, Դաշկիսան, իրենց բավականին հզոր գյուղերով, որ այդ գյուղերը կարող են ընդհուպ, ինչպես ասենք եղել էր 18 թվականին, մաքրել իրենց ճանապարհը և գալ օգնության, ասենք գանձակի բնակչությանը, որի համար էլ որոշվեց առաջին հերթին տարածելով լուրեր, բարեկամ ադրբեջանցիների միջոցով, այսպես կոչված բարեկամ հայերին, որ հեռացեք ստեղից, որ ձեզ վտանգ է սպառնում, և ստեղծել այն վախի մթնոլորտը, որ հայերը, հատկապես մտածող հայերը հեռանան։ Ասեմ ձեզ, որ ուրեմն ապագա ադրբեջանական և ռուսական իշխանությունների համար կարևոր խնդիր էր Բաքու։ Գիտեք, Բաքուն եղել է հայկական մշակույթի, հայ, ասենք, գիտության, նաև արդյունաբերության կենտրոն, և այդ դրա շնորհիվ խորհրդային շրջանում էլ Բաքուն ձևավորել էր իր ուրույն մթնոլորտ, այնտեղ իրականում խոսել հայի, ազերի, ռուսի մասին չի կարելի, այնտեղ կար մի հասկացողություն բակինեց, և նրանք ունեին հիմնականում ընդհանուր գծեր, բավականին ինտերնացիոնալ, ապազգային, և այդպիսի մայրաքաղաք թողնել ազգայնամոր, ոչ ազգային, ազգայնամոր ադրբեջանական իշխանությունին նշանակում է վտանգել ուրեմն Ադրբեջանին, ապագա հայ ադրբեջանական պատերազմի ժամանակ, և անհրաժեշտ էր մաքրել այդ քաղաքը ոչ միայն հայերից, այլ նաև ռուսներից, նաև այսպես կոչված ռուսալեզու ադրբեջանցներից, որին էլ նրանք հասան նորից ջարդերի, տերրորի, մարդակերության ծառերից, մարդկանց կախելով և այլն և այլն, այդտեղից փախան ոչ միայն հայերը, այլ նաև մյուս ազգերի ներկայացուցիչ, նաև ադրբեջանցները, կոպիտ հաշվարկներով 1 միլիոն բնակչություն Բաքվից դուրս եկավ, նրա փոխարեն եկան ուրեմն այ մեր ասած անապատի թաթարները, որոնք պետք է դառնային հենարանը այժմյան ադրբեջանական իշխանությունների։ Եթե սա հասկանան մեր իշխանությունները, ոգևորված ծափ չեն տա, որ լրագրողների են փոխում, փոխանակում, և եթե նրանց լրագրողները գալիս մտնում են մեր ռազմական, ստրատեգիական կենտրոնները, ապա մերոնց տանում են այնտեղ, իրանք այ այդ որ ասում են Սևի Կրաուտեր, այ այդ ովքեր գնացել են, այս Սևի Կրաուտողներն են, և այնտեղ հանդիպել են Ալիևի ենթակայության տակ գտնվող ՀԿ-ների հետ, նույնիսկ
բնակչության մոտ թույլ չեն տվել, որ շփվեն, խոսեն այն ազերիների հետ, որոնք հիմա էլ են ուզում, երազում, որ անձեն հայ գտնեն եւ խորովածանեն, բաժանեն, երազում են, որ գրավեն Երևան։ Իհարկե իրանց իշտեքին քացախ։ Կարևորն այն է, որ նորից եմ ասում, մեր քարորյա պատերազմը մեզ ցույց տվեց, որ մենք այիմ ասած 3 օրյա սինդրոմը, երբ 3 օր խճապի ենք մատնվում, մենք հաղթել ենք, հաղթահարել ենք, որտեղ այդ քարորյա պատերազմի ժամանակ հենց առաջին ժամին հայերը զենք վերցրեցին եւ գնացին կռվի։ Դրա համար էլ 4-րդ օրը հասկացան, որ ոչ մենակ այդ սինդրոմն է հաղթահարված, այլ նաև հայերը ամբողջ ճակատով գնալու են հարձակման, որի համար էլ եղավ ևս մեկ ամոթալի հաշտության զինադադար։ Ցտեսություն ձեզ, հաջորդ անգամ եկել են հարցեր, կպատասխանենք այդ հարցերին։ Ցտեսություն ձեզ։